հանրապետական կամ հաջողության հասնել հանրապետական կուսակցության ներկայացուցիչները եւ այսպիսով այս ընտրություններում պահպանվել է այն դինամիկան, որը որ կար եւ արդյունքների արդյունքում վերջին մեկ շաբաթի ընտրությունները ցույց տվեցին, որ գոնե արդյունքները որ 80% ընտրությունների հաջողություն են ունեցել եւ վստահության քվեն ստացել հանրապետական տեխնացիները։ Թերևս այսքանը արտաքին քաղաքականություն, ներքաղաքական, ներկուսակցական թիմ ընտրություններ սա է եղել հիմնական եւ բնականաբար գիտեք, որ վաղը տեղի կունենա ընդդեմ ցեղասպանության գլոբալ ֆորումը եւ այդ համաժողովի ֆորումի աշխատանքներին մասնակցելու են տարբեր երկրների պատվիրակություններ։ Երեք եւ այսօր արդեն մենք ունենք պատվիրակություններ, որոնք ժամանել են Երևան, ժամանել է եւ Հունաստանի, եւ Կիպրոսի, եւ Լատվիայի։ Ընդամենը մի քանի ժամ առաջ ես ազգային ժողովում ընդունեցի Չեխիայի սենատի փոխնախագահին եւ Չեխիայի ներկայացուցիչների պալատի փոխնախագահին, երկու փոխնախագահների գլխավորած պատվիրակությունը։ Նրանք ինձ հետ միասին այցելեցին Եռաբլուր Պանթեոն, ծաղիկներ խոնարհեցին մեր հերոսների, ինչ ասեմ, շիրի մեջ ենք ուզում ասենք, հերոսները, որտեղ որ ննջում են մեր հերոսները, Սպարապետ Վազգենին, Անդրանիկ Օզանյանին եւ Չեխիայի խորհրդարանի փոխնախագահը հստակ նշեց, որ Ադրբեջանի գործողությունները ապրիլի 1-ից 5-ի ընթացքում հստակ ունեն նույն ցեղագիրը, ինչ արվել է Մերձավոր Արևելքում Իսլամական պետության կողմից։ Վաղը մեր գործընկերները կմասնակցեն գլոբալ ֆորումի աշխատանքներին եւ եթե հարցեր ունենաք, սիրով կպատասխանեմ։ Համեցեք։ Համեցեք։ Շնորհակալություն, իհարկե, վերջին շաբաթվա ընթացքում ես Հայաստանում չէի եւ սկզբում Լեհաստանում էի, Պոզնանում մասնակցում էի Լեհաստանի քրիստոնեության ընդհանուր 1500-ամյակի միջոցառումներին, որոնք լավ առիթ էին նաեւ երկկողմ հանդիպումների համար, եւ երկկողմ հանդիպումներ են տեղի ունեցել Լեհաստանի սենատի եւ Սեյմի նախագաների հետ, Վրաստանի խորհրդարանի նախագահ Դավիթ Սուպաշվիլու հետ, Լատվիայի փոխնախագահի հետ, ազգային ժողովի, Գերմանիայի բունդեսվագի փոխնախագահի հետ։ Եվ այդ հանդիպումների արդյունքում բնականաբար առանցքային թեմա եղել է Ղարաբաղյան հիմնահարցը եւ շփման գծմտիող իրավիճակը։ Ես ներկայացել եմ իմ եվրոպացի գործընկերներին իրական փաստեր եւ նրանց հրամատել եմ փաստերը, որ իրոք իրական ագրեսորը դա Ադրբեջանն է։ Իմ ընկալմամբ առասպտրականության բոլոր եվրոպացի գործընկերներից մոտ կա հստակ ընկալում, թե ով է իրական ագրեսորը, ով է խախտում զինադադարը, ով է ահաբեկչություն իրականացնում։ Ավելի, նրանք բոլորը հստակ նշել են, որ խնդիրը պետք է ունենա բացառապես խաղաղ կարգավորում եւ անթույլատրելի է նման քաղաքականությունը։ Ավելին, բոլոր իմ հանդիպումների արդյունքում կարմիր գծի նման ես նշել եմ, որ անհնար է լուծել խնդիրը առանց Լեռնային Ղարաբաղի լիարժեք մասնակցության բանակցությունների։ Անհնար է լուծել եւ ունենալ առաջընթաց այս խնդրում առանց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կարծիքը հաշվի առնելու։ Եվ ամենակարևորը, Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը եւ դրա իրացումը այլընտրանք չունի։ Մոսկվայում տեղի ունեցել առաջին համաժողովը, որի կազմակերպիչներն էին Կորեայի Հանրապետության եւ Ռուսաստանի Հանրապետության խորհրդարանների նախագահները, մասնակցում էին 19 երկրների պատվիրակություններ, հիմնականում խորհրդարանի ղեկավարների մակարդակով։ Այնտեղ հանդիպում եմ ունեցել, մինչև հանդիպումը եղել է համաժողովի ընթացքում բոլոր ելույթ են ունեցել, բնականաբար Ադրբեջանի խոսնակը, ինչպես հայտնի է նրանց գեբելսյան պրոպագանդային, փորձեց խեղաթյուրել փաստերը։ Մենք հանդես եկանք մեր հայտարարությամբ, այնուհետև տեղի ունեցավ մամուլի ասուլիս, որտեղ ներկայ էին մեր լրացամիջոցների, մեր ասելով, ասինքն այդ պետությունի լրացամիջոցների ներկայացուցիչները։ Երկում հանդիպում եմ ունեցել Ռուսաստանի պետդումայի նախագահ պարոն Նարեշկինի հետ, ներկայացել եմ մեր դիրքորոշումը, մամուլով եղել է, կարծում եմ բոլորը տեղյակ եք, հստակ մենք մեր դիրքորոշումն ասել ենք, պարզ է, բոլոր տեղերում մեր դիրքորոշումը չի փոխվել, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրանցում այլընտրանք չունի։
Արցախի ժողովուրդը պայքարում է անկախության համար, ազատ ապրելու համար։ Եվ հստակ նշվել է, որ որևէ մեկը անկախ ու ազատ ապրելու ավելի շատ իրավունք ունի, քան թե Արցախի ժողովուրդը։ Եթե Եվրոպայում, Ռուսաստանում, չգիտեմ, Միացյալ Նահանգներում քաղաքացիներ իրավունք ունեն ապրել ազատ եւ անկախ Հայաստան, ազատ եւ անկախ երկրում, բնականաբար Հարավային Կովկասում էլ Արցախի քաղաքացիներ իրավունք ունեն սեփական ձեռքերով տնօրինելու սեփական երեխաների ճակատագիրը։ Սա է եղել հիմնական քննարկումների առարկան եւ բնականաբար խոսք է գնացել նաեւ թուրք-ադրբեջանական տանդեմի մասին։ Բնականաբար նշվել է, որ միակ երկիրը, որը բացահայտ սատարում է Ադրբեջանի հանցագործ քաղաքականությանը, դա Թուրքիան է։ Եվ անթույլատրելի է Թուրքիայի կողմից այս կոնֆլիկտին կրոնական երանգ հաղորդելը։ Նման բան արեց Չավուշօղլուն, և դա անթույլատրելի է։ Եվ բնականաբար մենք մեր կարծիքը չենք փոխել, մեր խոյն համոզմամբ տարածաշրջանում կա երկու պետություն, որը սպառվում է տարածաշրջանային կայունությանը, դա Թուրքիանը և Ադրբեջանը։ Եվ բնականաբար կոչ ենք արել մեր եվրոպացի գործընկերներին, այլ ռուս գործընկերներին իրենց գնահատականներում տան օբյեկտիվ և հասարակական գնահատականներ, որովհետև հավասարության նշան դրող հայտարարությունները չեն օժանդակում այս խնդրի լուծմանը։ Երբ որ դու ոչրագործին չես անվանում ոչրագործ, թեկուզ լավ իմանալով, որ դա ոչրագործ է, երբ որ սկսում ես հավասարության նշան դնել, այդ ոչրագործը պատրաստում են նոր ոչիրների, որը պետք է կանխել։ Համեցեք վայճը։ Պարոն Շարմազանով, ես կարծում եմ, որ Լավրովի այցից, նաև ունեցած հանդիպումից, նրա ներկայացած հանդիպումի առաջարկներից, սա առաջին հարց է, ինչպես է արձագանքել Սերգեյ Լավրովը ստեղծարարության և ըստ այդմ Հայաստանի դիրքորոշմանը, ձեր ասած դիրքորոշմանը, որ այլընտրանք չունի։ Շնորհակալություն հարցի համար։ Ինչպես արձագանքել է, դուք տեղյակ եք, տեղյակ եք Սերգեյ Լավրովի ասուլիսը, որտեղ Ռուսաստանի արտգործնախարարը ամբողջական պարսանամեջ է ներկայացրել Ռուսաստանի դիրքորոշումը, որը իհեճուկս տարբեր բամբասանքների չէր համընկնում այն բամբասանքների, այն վերլուծությունների հետ, որոնք կային մինչև այդ ասուլիսը։ Առաջին մեսիջը, որը մենք ես մեր համար առանձնացրել եմ, դա հետևյալն է, որ ինչ որ ասում էր հայկական կողմը, այսինքն նոր զինադադարի պայմանագիր չի կարող լինել, նոր զինադադար չի կարող լինել, քանի որ գործում է 1994 թվականի զինադադարը։ Եվ Սերգեյ Լավրովը այսօր ասուլիսի ժամանակ հստակ նշեց, որ 1994 թվականի մայիսյան զինադադարը, որը ամրագրվել է 95 թվականին, նաև այն ժամկետ է։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ եւ նա արեց այդ հայտարարությունը ոչ միայն Ռուսաստանի Դաշնության անունից, այլ արեց նաև համանախագահ մյուս երկրների անունից։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ երեք համանախագահ երկրները, պաշտոնական Վաշինգտոնը, պաշտոնական Փարիզը և պաշտոնական Մոսկվան, ընդունում են, որ կողմերից մեկը Ղարաբաղն է, Արցախի Հանրապետությունն է։ Ինչու՞, որովհետև այդ փաստաթղթի տակ դրված է պաշտոնական Ստեփանակերտի ստորագրությունը։ Ավելին ես ձեզ ասեմ, այս օրերի ընթացքում Ադրբեջանը ջանք չի խնայել, որպեսի դիվանագիտական ճակատում դուրս մղվի 94 թվականի պայմանագիրը, այսինքն այլևս այդ զինադադարը չգործի։ Բայց այն որ Միսկի խմբի համանախագահ երկրները, իդեմս Ռուսաստանի արտգործնախարարի, նշում են, որ պետք է անժամկետ գործի այդ զինադադարի պայմանները, եւ սա համընկնում է թե հայաստանյան, թե ղարաբաղյան կողմի կարծիքների հետ, այստեղ մենք տեսնում ենք, որ կա որոշակի դիվանագիտական հաջողություն։ Երկրորդը, չեմ ավարտել, ես հնարավորություն բոլոր հարցերը կփորձեմ պատասխանեմ։ Երկրորդը, որի մասին ուզում եմ խոսել, շատ էր խոսվում միակողմանի զիջումների մասին, շատ էր խոսվում ինչ-որ փաստաթղթի մասին, տարածքների հանձնման մասին, Լավրովը գալիս է Հայաստան պարտադրելու։ Մենք տեսանք, որ դրանք իրականության հետ որևէ կապ չունեն։ Լավրովն ասեց, սեղանի նոր փաստաթուղթ չկա, ինքը Երևան որևէ նոր փաստաթուղթ չի բերել, սեղանին դրված են այն փաստաթուղթը, որը քննարկվել է դեռևս 2011 թվականին Կասանում,
եւ որին իր հավանականությունը տվել է կամ գոնե դրա վրա աշխատելու հավանականությունը տվել է Հայաստանը եւ Հայաստանը չի հրաժարվել հրաժարվող Ադրբեջանն է պարզ մարդկային դրամաբանություն եթե մի փաստաթղթից հրաժարվում է ոչ թե Հայաստանը այլ Ադրբեջանը նշանակում է այդ փաստաթուղթը ձեռնտու չի Ադրբեջանին այսինքն այսօր խոսել միակողմանի զիջումների մասին եւ իբր թե Լավրովը բերել է նոր փաստաթուղթ դա էլ չքվեց Նշում ենք, որ սայևս արդյունավետ է։ Երրորդ կետը, որի մասին ուզում եմ խոսել, դա մշտապես, նաև ամերիկյան համանախագահն է դրա մասին նախկինում ասել, կոչ էր հնչում, որպեսզի իրականացնի մոնիտորինգ, հետաքննություն, վստահության մեխանիզմներ ավելացնելու համար։ Այսօր Ռուսաստանի արտգործնախարարը էլի համանախագահ երկրների անունից նշեց, որ պետք է քայլեր կատարվեն հետաքննության մեխանիզմներ իրականացնելու համար։ Ինչի մասին էլի խոսել է Հայաստանը, ինչի մասին խոսել է Ղարաբաղը, ինչին դեմ է մինչև այսօր Ադրբեջանը։ Չորրորդը։ Նշել եմ բազմ անգամներ նաև այստեղ, որ տարածաշրջանի սպառնալիքը Թուրքիան եւ Ադրբեջանը։ Իր պանթուրքիստական նկարտումներով։ Նշել եմ, որ Թուրքիան է այն երկիրը, որ բացահայտ սատարում է Ադրբեջանի իշխանությունների հանցագործ ագրեսիվ քաղաքականությանը։ Եվ նաև համանախագահ երկրներից մեկի արտգործնախարարը փաստեց, որ այո, Թուրքիայի կոչերը ոչ թե խաղաղության կոչեր են, այլ Թուրքիայի կոչերը դրանք ավելի շատ պատերազմի կոչեր են։ Եվ հինգերորդը, որի մասին ուզում եմ խոսեմ, մեր կարծիքը չի փոխվել։ Որոշողը լինելու է Ղարաբաղի ժողովուրդը։ Բայց այս փուլում խոսել բանակցությունների վերակազմման մասին դեռևս վաղ է։ Որտեղ բանակցություններ շահունակելու համար, բանակցություններ վերականգնելու համար պետք են վստահության մեխանիզմներ, պետք է հետաքննություն, պետք է բալանսավորում սպառազինությունների եւ ամենակարևորը պետք է գիտակցում, որ Ադրբեջանը չի գնա երկրորդ անգամ նման ահաբեկչական գործողության եւ սա արդեն պետք է անի միջազգային հանրությունը Ապրիլի 2-ին ես խորհրդանում հայտարարեցի, որ ժամանակին որպեսի միջազգային կառույցները ոչ միայն պրեսինգի, այլ նաև սանկցիաների ենթարկեն Ադրբեջանին։ Սանկցիաների մեծ փորձ ունեն։ Թող ենթարկեն, ասինքն կա տարբեր մեթոդներ Ադրբեջանի վրա ճնշելու, փառք Աստծո, այսօր Լավրովը խոսեց նաև 3 համանախագահների անունից, շատ լավ է, որ 3 համանախագահներն էլ գտնում են, որ 94 թվի զինադադար անժամկետ գործելու է։ Շատ դրական է, որ բոլոր համանախագահ երկրները գտնում են, որ խնդիրը բացառապես ունի խաղաղ կարգավորում եւ այն սկզբունքների հիման վրա, որի մասին խոսել ենք մենք։ Պարզապես հիմա պետք է թող Ադրբեջանի հետ աշխատեն, թող Ադրբեջանին ճնշեն։ Երկու խնդիր կպետք է ասենք։ Ռազմական ճակատում մեր հերոսների կյանքի կորուստների գնով մենք կարողացանք չեզոքացնել ադրբեջանական սպառնալիքը գոնե այս փուլում։ Եվ նրանք առաջ խաղացնում չկարողացան ապահովել, եւ այսօր է դիվանագիտական ասպարեզում մենք արձանագրեցինք, որ այս փուլում Ադրբեջանի ծրագիրը դուրս գալ 94 թվականի զինադադարից եւ բերել նոր փաստաթուղթ այս պահին գոնե ցախողված է։ Շարմազանով պատերազմի վերսկսման, այսինքն նույն գործողությունների վերսկսման հաշտանդում հավանական արդյոք քննարկվել է եւ որքանով կարող է Ռուսաստանի այս դիրքորոշումը նաեւ այս հայցերը երաշիք հանդիսանան, որ Ադրբեջանը նույն արդյունքն չի ստացել։ Վահե ջան, մենք չենք սկսել ագրեսիան, ոչ էլ Լեռնային Ղարաբաղն է սկսել ագրեսիան, ոչ էլ համանախագահները, որ մենք երաշիք ենք։ Մենք պետք է մեկ անգամ ասել եմ, ուզում ես խաղաղություն, պետք է պատերազմ լինես կռվի։ Մենք չենք ցանկանում պատերազմ, մենք չենք ցանկանում կռիվ։ Մենք տեսնում ենք, ես նաև իմ հանդիպումների արդյունքում եվրոպական մի շարք երկրների ղեկավարության հետ եկել եմ այն ընկալման, որ ոչ Եվրոպայում, ոչ Ռուսաստանում պատերազմ չեն ցանկանում, նաև այս տարածաշրջանում։ Բայց ես ինձ վրա չեմ կարող վերցնել մի պատասխանատվություն, խոսել մի պետության երաշխիքների մասին, որի պետական քաղաքականությունը հակահայկականությունն է, որի քաղաքականության հիմքում ընկած է անտրամաբանական ֆաշիստական գործողությունը։ Ես նշեցի ճանապարհները։ Դրական եմ համարում, որ համանախագահ բոլոր երկրները ուղիղ, հստակ, խիստ նշում են, որ պատերազմ չի կարող լինել։
որ նշում է, որ խնդիրը պետք է ունի խաղաղ կարգավորման ճանապարհով 94-ի զինադադարի հիման վրա, որտեղ կա Արցախի ստորագրությունը եւ այն երեք սկզբունքների հիման վրա, որոնք դրված են։ Եվ նոր փաստաթուղթ էլ չկա։ Հետո ինչ կլինի։ Մենք պետք է կարողանանք բոլորս եւ ռազմական ոլորտում եւ դիվանագիտական ոլորտում լինել միասնական, ինչպես այն ժամանակ էլ ասել։ Մեր հովանավորը մենք պետք է իրար թեթիկում տանք, մեր հովանավորը Տեր Աստվածն է եւ մեր միասնությունը։ Եվ այս պատերազմը ցույց տվեց մի բան, կոնկրետ ինձ, որ ես իրավունք ունեմ այստեղ Երևանում սխալվելու։ Ոչ մեծ սխալ իրավունք ունեմ, ոչ փոքր սխալ իրավունք ունեմ։ Թեյությունն ուրիշ է։ Մենք պետք է ավելի ուշադիր աշխատենք։ Մենք պետք է ավելի սրտացավ լինենք։ Խոսքով չէ, մենք պետք է 20 անգամ չափենք, մի անգամ խոսենք, 20 անգամ չափենք, մի անգամ գործենք։ Այսօր մենք պետք է ավելի ուժեղացած դուրս գանք այս փորձությունից։ Այս փուլում դեռևս այդպես է։ Աստվածը այդպես լինի, իմաստություն լինի եւ իշխանության մոտ, եւ ընդդիմության մոտ, եւ լրատվամիջոցների մոտ, եւ քաղաք հասարակության մոտ։ Դու, բայց ջան, դու։ Պարզ Շարմազանով, Սերժ Սարգսյանը Մեդվեդևի հետ հանդիպման ժամանակ բավականին կոշտ իրավական ներկայացրեց։ Կամ այն դեպքում հանդիպումը անցել է բավականին կոշտ ձևաչափին։ Այսինքն խոսքը դժվարքի վաճառքի հետ կապված, այդ կան Ադրբեջանի որոշակյուն հովանավորելու եւ այլն, սա բավականին այսպես արդյունքը առաջացրեց։ Լավրովի հետ հանդիպմանը կարծես թե ինչքան նկատեց, այսպես գործություն չկար, փափուկ էր ամբողջ թեմաները նախի կողմին դրված։ Սա ինչով է պայմանավորված, արդյոք ստանդուտ եղել է, արդյոք եղել է նման նորից հայտարարություն, նման դիրքորոշում, նման դժգոհության արտահայտում, որ Ռուսաստանը հովանավորում է Ադրբեջանի կամ մեր դաշնակիցները ձայնքը վաճառում։ Շնորհակալություն հարցի համար։ Ես այն կարծիքին չեմ, որ Ռուսաստանը հովանավորում է, հովանավոր բառը միգուցե ճիշտ չեն կոժանդակում, հա։ Ես ասում եմ, եթե մի երկիր հովանավորում է Ադրբեջանը, դա նախ եւ առաջ Թուրքիան է։ Եվ եթե մենք ինչ-որ մի երկրի վրա պետքա ուղղակիորեն եւ ճիշտ ծլակներ ուղենք, դա Ադրբեջանը եւ Թուրքիան է։ Իր պանթուրքիստական քաղաքականությամբ։ Ես սա խորին համոզված եմ, որ սա եղել է 100 տարի առաջ էլ, այսօր էլ 100 տարի հետո էլ։ Մենք դատապարտված ենք այս տարածաշրջանում ապրելու, հաշվի առնելով նաեւ դա, որ մենք ապրում ենք երկու թուրքական պետությունների մեջտեղում, մենք քրիստոնեական քաղաքակրթություն ենք եւ դարեր շարունակ Հայաստանը եղել է այս խաչմերուկում եւ մենք պետք է ունենք միասնական։ Այսօրվա մեր ռեսուրսները, Ռուբեն Վարդանյանը շատ ճիշտ էր ասում, դա մարդն է։ Մենք պետք է կարողանանք ունենալ կիրթ սերունդ, բարոյական սերունդ, բարոյական իշխանություն, բարոյական ընդդիմություն եւ ձգտենք միայն վերապոխվելու։ Բան չի, խնդիր չի մեծ, երբ որ սխալվում ես։ Խնդիրը, երբ որ սխալները կրկնվում ես։ Ես կարծում եմ, որ ամեն օր նույն գնահատականները քաղաքականությունը ունի հրապարակային մաս եւ ոչ հրապարակային։ Եվ ես կարծում եմ, որ այս հանդիպումից հետո, Լավրովի այս այցելությունից հետո հուսով եմ, որ հայ-ռուսական հարաբերություններում կլինի զարգացում եւ բոլոր ոլորտներում մենք կարող ենք ունենալ առաջընթաց։ Պատահական չի, որ Ռուսաստանի արտգործնախարարը նշեց, մեջբերում եմ, կներեք, որ ռուսերեն եմ խոսում, բայց իր ասեց, Armenia считается ключевым партнёром России в пространстве СНГ. Չասեց ու դեկապ, СНГ, ինչ եմ ուզում ասել, ինչ ասեց, СНГ-ի անդամ, ԱՊ-ի անդամ նաև Ադրբեջանն է, ինքը ուղիղ ասեց, սա մեսիջը ոչ միայն Հայաստանին, սա նաև դուրս է, որ առանցքային գործընկերը Ռուսաստանի ԱՊ-ի տարածքում Հայաստանն է, 6 հատ առանցքային չի լինում, ключевой ելնում է միա։ Այսինքն սա մեսիջ էր, նաև ռուսական, միգուցե լրատվամիջոցներին, ովքեր տարբեր կարծիքներ էին հնչեցնում, միգուցե Ադրբեջանի, միգուցե միջազգային հանրությանը, բայց բերեք ընդունենք, որ արտգործնախարարը այն մարդը չէ, որ պատահական հայտարարություններ անի։ Բնականաբար հայ-ռուսական դաշնակցությունը, հայ-ռուսական շահերը Ռուսաստանը անում է իր շահերի ձելնելով, մենք անում ենք մեր շահերի ձելնելով։ Ինչ Ադրբեջանի հասցեին, որ դա գնահատական չէ։ Ես այն կարծիքին չեմ, որ չհնչեցրեց, ինքը շատ ուղիղ նշեց, ես մի ժամ ասում եմ, որ 94 թվականի զինադադարը պետք է գործի ամբողջությամբ, մենք դա շատ լավ գիտենք, թե ով էր դրա մասին մշտապես խոսում։ Երկրորդ, նա ավելին շատ հստակ նշեց, որ Կազանյան փաստաթղթից Հայաստանը չի հրաժարվել։ Իսկ եթե հրաժարվել է Ադրբեջանը, նշանակում է խնդիրը Ադրբեջանի մեջ է,
Բանակցությունները դեպի փակուղի տանում է Ադրբեջանը, եթե Կազանյան փաստաթղթից, կոնկրետ փաստաթղթից եւ բանակցային գործընթացից դեմ է ադրբեջանական կողմը, նշանակում է նաեւ ագրեսիան սանձազերծել է այն կողմը, որը համաձայն չէ սրբային իրավիճակին։ Դա ադրբեջանական կողմն է։ Եվ դիվանագիտությունը ամենից չի, որ ասում են ալֆա, բետա, գամմա եւ օմեգա։ Ասում են շատ դեպքում նաեւ անուղակի բաներ, որը պետք է նայել եւ տեսնել։ Ես մի բան կարող եմ նստել, որ գոնե այն տխուր վերլուծությունները, որոնք դրվում էին Ռուսաստանի արգոզնախարարի այս հետ կապված, իրականացան, այսօր իրականացավ, գոնե տեսանելի հրապարական ելույթներով հստակ դարձավ, որ այս մեկ ամսվա ընթացքում նաև հայկական դիվանագիտությունը ճիշտ է աշխատել և կարողացել է պաշտպանել իր պետության և Արցախի ժողովրդի շահերը։ Պետք է շարունակել նույն ուղղությամբ, նույն ջանքերով, կրկնակի ջանքերով և միասնաբար։